բարերեկոս երեկո բարեկամներ, դուք դիտում եք Amec Plus-ի post-scriptum հաղորդաշարը եւ այսօր մի զրուցակիցն է հոգեբան Կարինեալ Չաչյան, շնորհակալություն որ այսօր եկել եք մեզ մոտ։ 3 մարտի 8-ն էր, ուզում եմ սկսեմ դրանից, հա, իմ ծանոթ ծաղիկ վաճառողներից մեկը ասաց, որ այս մարտի 8-ին աննախադեպ շատ ծաղիկ է վաճառել եւ թանկ գներով եւ ով ասես, երբ ասես դա պատվիրում էր եւ այլն։ Այսինքն ժողովրդի մեջ այդ տոնը շարունակում է մնալ որպես ամենավառ տոներից մեկը, հա։ Այնուամենայնիվ շարունակում է, եւ տեսեք ձեր վերած փաստաթուղթն կայուն է այդ մասին, թեև մեզ երբեմն թվում է, թե այդ տոնը տոնական չեն մեր տրամադրությունները, կյանքի բարդությունները, հոգսերը եւ այլն երկրորդ պլան են նողում, բայց փաստերը ցույց են տալիս, որ չէ, շարունակվում է եւ շատ լավ է շարունակում։ Ժողովրդական հոգեբանության մեջ եթե ինչ-որ բան մտնում է, հանել և փոխել մեկ այլ տոնով կամ մեկ այլ բաղադրիչը բավական դժվար է, հա։ Գիտեք, բավականին դժվար է, հարկավոր է ժամանակ, հարկավոր է որ արմատավորվեն նոր տոները, այնուամենայնիվ այնպիսի մի տոն, ինչպիսին կանանց նվիրված տոնն է, երևի յուրահատուկ երանգել ունի, որովհետև բավականին չկա շերտը այստեղ։ Հա, չէ, չկա զուտ այսպես կանացի կնոջը ինչ-որ հաջողանալու, կնոջ ինչ-որ մի լավ բան անել, հիշելու, ուշադիր լինելու հետաքրքրված եւ կարծում եմ որ այս տոնը դեռ երկար ժամանակ կմնա։ Այ ինչպես էին վարվում քրիստոնյա ղեկավարները նաեւ Հայաստանում, հա, նրանք վերցնում էին հեթանոսների կամ ժողովրդական ինչ-որ տոն կամ որը երբեմն նույնն էր լինում եւ փորձում էին այդ տոնի մեջ մտցնել իրենց արդեն իրենց քրիստոնեական բովանդակությունը։ Մեզ մոտ այդպիսի բան հնարավոր է թե չէ։ Ինչու՞ հնարավոր չէ։ Ես կարծում եմ, որ հնարավոր է։ Գիտեք, մարդիկ հնարավորից քիչ են փոխվում։ Նույնիսկ շատ հեռու-հեռավոր ժամանակներում մարդը իր բնույթով շատ քիչ է փոխվում։ Փոխվում են հասարակարգերը, փոխվում են, չգիտեմ, տնտեսության, տնտեսավարման ձևերը, իհարկե մարդը նույնպես փոխվում է, բայց այնուամենայնիվ մարդը որպես հոգեբանական միավոր շատ քիչ է փոխվում, այնպես որ նրա վրա ներազդեցության ձևերը ըստ էության մնում են նույնը, ինչ որ չափով կատարելագործվում են, նոր տարրեր են ավելանում, ինչ որ բաներ պակասում են, բայց այնուամենայնիվ մնում է նույնը, այնպես որ այդ նույն մեխանիզմները ազդեցության կարծում եմ որ այսօր էլ եւ դեռ երկար ժամանակ իրենց գործը կանեն։ Իսկ մի ամսյակի գաղափարին ինչպես եք վերաբերվում, դա օգտագործում է նաեւ կոմերցիոն ինչ-որ նպատակներով, մի ամսյակի ընթացքում այսինչ ժեղ ձեղ ճեր, այսինչ եսի եւ այլն, այդ գաղափարը ձեզ համար ընդունելի է։ Եթե ես նկատել եմ, որ կանանց դուր է գալիս, ընդհանուր առմամբ դուր է գալիս, բայց այնուամենայնիվ տոնը մեկ ամբողջ ամիս ես կարծում եմ, որ ձգվել չի կարող, որովհետև տոնը արդեն կամաց-կամաց կարող վերածվել առօրյայի, իսկ տոնը հենց նրանով հետո, որ առօրյա չէ։ Այնուամենայնիվ մեկ ամիսը, քանի որ դեռ երկար ժամանակ չէ, եւ կանայք եւ տղամարդիկ, ինչպես տեսնում ենք, սիրում են խոսել միամսյակի մասին եւ նույնիսկ կամաց-կամաց արմատավորվում է ոչ թե կանաց տոն, այլ կանաց միամսյակ հասկացությունը, եւ հավանաբար դա նույնպես ինչ-որ երանգներ կմտցնի մեր կյանքի մեջ, քանի որ ապլի 7-ն էլ նորից նշվում է, կամաց-կամաց արդեն սա նույնպես, ոնց որ մենք ընկալում ենք, դառնում է մերը, հենց այնպես չեն կանցնում, ապրիլի 7-ն էլ չի շրջանցվում, եւ քանի որ խոսում ենք միամսյակի մասին, ըստ էության ինչ որ տարրեր տոնականության այդ ամբողջ ամիսը կարող է պարունակել, բայց երկու կուլիմինացիոն կետերով 8-ով եւ 7-ով։ Իսկ այդ երկու կուլիմինացիոն իրար հետ ինչ-որ մրցում են, իրար խանգարում են կամ իրար լրացնում են, ինչպես է։ Սկզբում ես կարծում ունեմ, որ հանգարում էր կարծեք թե 7-ը, մի տեսակ արհեստական էր, չեր ընդունվում, բայց ինչպես ամեն ինչ մարդը ադապտացվում է, եւ այսօր ես համարում եմ, որ իրար չեն խանգարում, այլ ուղղակի իրար լրացնում։ Անցնելով այլ թեմաների, հա, մեզ մոտ բոլոր մասնագետներին, լրագրողներին, քաղաքագետներին, չգիտեմ, սոցիոլոգներին, բոլորին բաժանում են երկու մասի՝ իշխանամետ եւ դիմադիր։ Որքան գիտեմ, դուք ըստ այդ բանի իշխանամետ հոգեբանների շարքին եք։ Ընդհանրապես այդ բաժանումը, հա, այդ դիխոտոմիան, որը ընդունված է Հայաստանում, դրան ինչպես եք վերաբերվում։ Գիտեք, ինչա՞ պարզունակ եմ համարում։
Պարզունակ եմ համարում, օրինակ, ինչ վերաբերում է ինձ, եւ ես գիտեմ նաեւ շատ կոլեգաներ, նույնիսկ տարբեր ասպարեզների, հա, փորձագիտական այդ հանրույթում, ուղղակի մարդիկ օբյեկտիվ վերլուծություններ են անում։ Օրինակ, անձամբ իմ վերլուծությունները ինչ որ մի պահի կարող են շատ իշխանամետ հնչել, ինչ որ մի պահի կարող են շատ ընդդիմադիր հնչել, անկեղծ ասած, ես ինձ չեմ համարում ոչ իշխանամետ, ոչ ընդդիմադիր։ Ես Հայաստանը շատ եմ սիրում, ինձ համար շատ կարևոր է օբյեկտիվ վերլուծություններ ունենալ, իսկ օբյեկտիվ վերլուծությունը, գիտեք, կարող ինչ-որ մեկին դուր գալ, կարող ինչ-որ մեկին դուր չգալ, մեկը կարող է քեզ այսպիսի գնահատական տալ, մեկ ուրիշը այնպիսի, բայց օբյեկտիվ վերլուծություն ունենալը ինքնին շատ կարևոր հանգամանք եմ համարում։ Ես գիտեմ, որ այդպիսի գնահատական եղել է, եւ նույնիսկ այսպես ես զարմանում էի, ինձ այնպիսի բաներ էին վերագրում, որ ես չէի ասել, օրինակ այնպիսի մի անճոռնի բառ, ինչպիսին հոգեխանգարմունքն էր, պարզվեց, որ ասացի, որ դա Կարինեն Աչաջյանն է ասել, միջդեռ այդ բառը նույնիսկ այդպես ապրանջ է սղոցում, և ես ինձ երբեք թույլ չէի տա, ուծե ուրիշ չուր բարերով, եթե պետք լինի նույն արտահայտությունը օգտագործել, այն ու ամենայնիվ ես գիտեմ այդ նստվածքը կա, բայց ես ինձ համարում եմ ուղակի մասնագետ, որը փորձում է օբյեկտիվ վերլուծություններ կատարել, ինչքան որ դառնալու։ Այսինքն սոցիոլոգները կարող ասի, հա, որ այս խուսակցությունը կհաղթի ընտրություններում, իսկ ես կպարտվի դրա համար, կարող են նրան վերագրել, որ այս խուսակցությամբ PR-ն է անում, որ խոստանում է, որ նա, իսկ հոգեբանը ինչպես կարող է այս հասարակական կարծիքի վրա ազդել, էլի։ Գիտեք, հոգեբանը զենքեր շատ ունի, եթե հոգեբանը որոշի մտունավոր ինչ-որ քայլեր անել, նա շատ ավելի նուրբ ձևերով կարող է գործել, նույնիսկ քան թե սոցիոլոգը։ Գիտեք ինչ, այսպես է, հոգեբանը կարող է այնպիսի վերլուծություն տալ, որը իրականությանը չի համապատասխանում, բայց այնպիսի ձևերով, հա, այսինքն այդ կոմունիկացիան այնպես կարող է կառուցել, որ մարդկանց շատ լավ կարող է այսպես ներշնչել, հավատացնել, վստահեցնել, որ ահա հենց սա է ճշմարտությունը, բայց սա ուղղակի ես կարծում եմ, որ ոչ պարկեշտ մոտեցում է հարցերին։ Հիմա այդ ճարաբաստիկ հոգեխանգարում, եթե լիներ, հոգեխանգարում, հաստատին, հաստատ բառը։ Հոգեկան խանգարումը որպես զանգվածային հոգեբանության ինչ-որ տար, դա գոյություն ունի, թե ընդհանրապես այդպիսի բան գոյություն էլ չունի։ Ոչ թե անհատական, այլ զանգվածային նկատի ունեմ, հա։ Գիտեք ինձ, զանգվածային երևույթների ժամանակ հոգեկան խանգարում, երբ մենք ասում ենք, մենք հասկանում ենք, որ դա հիվանդություն է, իսկ հիվանդությունը ինչ-որ տևական բան է, հիվանդությունը ունի իր ամբողջ սիմպտոմատիկան, այնպես որ այդպես ասել հոգեկան խանգարման մասին, դա չի կարելի, բայց այնուամենայնիվ զանգվածները ինչ-ինչ հանգամանքներում կարող են հայտնվել ախտաբանական վիճակում, ախտաբանական վիճակ ինչ իմաստով, որ նրանք կարող են դառնալ, ասենք, շատ ներշնչվող, վարկը կարող է ադեկվատ չլինել, իրականության զգացողությունը կարող է կորցնել, կարող է, օրինակ, ասենք, այնպիսի մի զանգվածային երևույթ, ինչպիսին զմայլվածությունն է, ասենք, ամբողջ մարզադաշտը զմայլված լսում է ինչ-որ մի երգչի, այդ դա նույնպես հատուկ հոգեվիճակ է, որը նույնպես ըստ էության այդ զմայլվածության հոգեվիճակը համարվում է, չէ, դա շեղում չէ, բայց բոլոր դեպքերում դա աֆեկտի յուրահատուկ վիճակ է, որ զմայլված մարդը այդ պահին կարող է պատահի ոչ ադեկվատ ընկալումներ ունենա այլ ուրեմն երևույթներից, այսինքն զանգվածները ընդհանրապես դառնում են շատ հուզական և շատ ներշնչվող, և ինչպես ասում են մասնագետները, ինտելեկտուալ կարողությունները այդ ժամանակ մարդկանց իջնում են, այսինքն նույնիսկ ամենաինտելեկտուալ մարդ, ամենավերլուծական միտք ունեցող մարդը, երբ ընկնում է այդ հուզականության գիրկը, նա այլևս շատ խոր վերլուծություններ այդ պահին չի կարողանում անել, այդ ժամանակ շատ ավելի հեշտ է ընկնել ազդեցության տակ, իսկ եթե ասենք մենակ տանը նստած էր, նույն ինֆորմացիան ստանում էր, այստեղ դու կարող ես ավելի քննադատաբար մոտենալ հարցերին, կան նաև այլ հանգամանքներ, գիտեք, զանգվածների պարագայում մարդիկ շատ մոտ են միմյանց, սա շատ կարևոր բան է, այսինքն այդ ֆիզիկական մոտիկությունը, մենք ունենք այսպես պրոքսիմիա կոչվող երևույթ գոյություն ունի, այսինքն սա գիտեք որն է, թե մենք մեր շփումների հաղորդակցության ժամանակ ինչպիսի տարածական վարք ենք դրսևորում, օրինակ նույնիսկ ամերիկացի հոգեբանները չափել են այդ տարածքը, ասենք գոյություն ունի ինտիմ տարածք, դա մոտավորապես 45 սանտիմետրն է, 45 մեր սովորական շփումներում մենք մեր զրուցակցին
որ հաղորդակցվում ենք, մենք մոտիկ չենք թողնում 45 սանտիմետրից այս կողմ։ Մի տեսակ մենք ետ-ետ ենք գնում։ Կարծեք թե նա ներխուժել է մեր անձնական տարածքը։ Իսկ ասենք գործնական շփման ժամանակ սովորական, այսպեսի որպեսզի արդյունավետ զրույց լինի, մոտավորապես 1 մետր, 1 մետր 20 սանտիմետր ամենանորմալն է։ Երբ մոտենում են մարդիկ, չոր ագրեսիվության ենթարկվելու զգացողություն ես ունենում։ Հիմա տեսեք, զանգվածային երևույթների ժամանակ շատ մոտիկ են տարածությունները, նույնիսկ ինտիմ տարածքը շատ կրճատված է։ Ուսուսի կանգնում են չէ՞ մարդիկ։ Այո, սա շատ յուրահատուկ հոգեվիճակի առաջացնում, այսինքն հուզականությունը, ընդհանրապես հաղորդակցության էֆեկտները լրիվ փոխվում են, և սա չի կարող հոգեբանական ազդեցություններ չգործել։ Եվ այսպիսի վիճակում գտնվող մարդկանց շատ ավելի հեշտ է ներշնչումներ կատարելը, ոչ միայն համոզելը, գիտեք, համոզելը տրամաբանական միջոցներով է արվում, այսինքն փաստարկում ես, հա, փաստարկումներ ես բերում եւ այլն, փաստարկման ամբողջ ուրեմն տեսություն գոյություն ունի, բայց կարևորն այն է, որ այստեղ մարդիկ շատ ավելի ներշնչվող են դառնում։ Ես օրինակ բացարձակապես ներշնչվող չեմ եւ ցանկացած զանգվածային ես բաները իմ մոտ վանելու տրամաբանություն ունի, օրինակ 88 թվականին մարդիկ լավ բան են, չէ՞ ուզում ասեմ, եւ ես գիտեի, որ մարդիկ լավ բան են, բայց այնուամենայնիվ, երբ որ նրանք ինչ որ մի հրամանով ինչ որ մի բան են անում, դա ինձ իմ մոտ ըմբոստություն է առաջացնում, բայց կարելի է այսպես ասել, որ կարելի է օգտագործել այդ ներշնչվածությունը լավ բանի համար եւ վատ բանի համար։ Հաստատ։ Գիտեք, ընդ որում ես սկսեմ ձեր ուրեմն ասածից, որ մարդիկ տարբերվում են, իրենց բնույթով տարբերվում են ներշնչվողության աստիճանով։ Ինչպես մի քիչ ավելի ուժեղ ներշնչման, այսպես մի դրսևորում, եթե համարենք, ասենք հիպնոգենության աստիճանով մարդիկ տարբերվում են, եթե մարդը գնում է հիպնոզացնողի մոտ, ասենք թե կուզ առողջական խնդիրներով, ուրեմն մասնագետները գիտեն, որ առաջին գործը, որ պետք է անել, պետք է ստուգել նրանց հիպնոգենության աստիճանը, եւ հատուկ թեստեր կան, որով ստուգում են։ Մարդիկ կան, ովքեր շատ հեշտ են ընկնում այս այդ ներշնչման ազդեցության տակ, ոչ միայն մարդկանց, նույնիսկ իրերի ազդեցության տակ են։ Դա ինտելեկտից կարդացվածությունից բաց կախված է։ Գիտեք, մարդը ինտելեկտը ես կասեի նշանակություն չունի, սա ավելի շատ մարդու հոգեվիճակից էլ կարող է կախված լինել, եւ մարդու ինքնագիտակցության աստիճանից, ինքնուրույնության աստիճանից, կոնֆորմիզմի ցածր մակարդակից, այն մարդիկ, ովքեր կոնֆորմիստներ չեն կամ թույլ արտահայտված կոնֆորմիզմը, իսկ կոնֆորմիզմը ինչ է, ներխմբային ներշնչվողության երևույթն է, երբ խումբը ազդում է քո վրա եւ դու գնում ես խմբի ետևից, քո կարծիքը, եթե նույնիսկ դու գիտակցում ես, որ խումբը այն չի անում, ինչ պետք է անի, բայց քանի որ դու չես ուզում երևալ, հա, այսպես ցծվել այդ ամբողջ խմբի ֆոնի վրա, դու ուղղակի դավաճանում ես քո սկզբունքներին, մտածում ես, որ հիմա ինչա բոլորը, եթե այսպես անեմ, ես այսպես կանեմ, եթե չանեմ տարօրինակ կթվամ տարբեր, ուրեմն այստեղ բացատրություններ կարող են լինել, եւ մարդիկ դրանով իհարկե տարբերվում են իրարից, ներշնչվողության աստիճանով, այնպես որ եթե դուք ասում եք, որ դուք չեք ենթարկվում, ուրեմն դուք այնպիսի անձ եք ձեր հոգեկերտվածքով, որ ձեզ թերևս դժվար է, եթե չասեմ, ոչ թե չեմ ենթարկվում, այսինքն ինձ դուր չի գալիս այն, ինչ զանգվածը ուզում է անել, անկախ նրանից բարի նպատակները, բայց կան բարի նպատակներ, որ զանգվածը, օրինակ, չէ, պատերազմի ժամանակ կամ չգիտեմ, 88 թվականին։ Կան, գիտեք ինչ, այստեղ շատ կարևոր է նույն զանգվածները, որոնք այդքան ներշնչվող են դառնում, եւ այդքան վտանգավոր է զանգվածի այդ գործ ունենալը, ինչ իմաստով, որ եթե հուզականությունը բարձր է, մի փոքր ազդակ եւ մարդկանց կարելի է տանել դեպի կործանում, կարելի է տանել դեպի այնպիսի գործողություններ, որից շատ լուրջ, ասենք, բացասական հետևանքներ լինեն, այսինքն շատ փխրուն նյութ է զանգվածը, եւ պետք է շատ զգույշ լինել, եւ այստեղ առաջնային նշանակություն ունի առաջնորդի կերպարը եւ այն գաղափարը, այն պատճառը, որի շուրջ մարդիկ հավաքվել են եւ ուրեմն զանգվածային պրոցեսներ են տեղի ունենում, այսինքն նույն զանգվածներին, գիտեք, նույնիսկ նույն մարդկանց կարելի է տանել դեպի, ասենք, հերուսացում, դեպի բարձր գաղափարներ, դեպի ինչ-որ մի լավ տեղ, հա, տանել, եւ նույն մարդկանց կարելի է տանել դեպի կործանում, այստեղ շատ բան կախված է այն գաղափարից, որի շուրջ հավաքվել են մարդիկ, այն ինչ դուրս է բերել մարդկանց փողոց, եւ շատ
շատ ավելի բան նույնիսկ ես կասեի կախված է առաջնորդներից, որովհետև առաջնորդը արդեն ոչ միայն գիտակցական ազդեցություն է գործում, ամբողջ այդ մարդկանց ամբողջ ենթագիտակցական, նույնիսկ անգիտակցական ոլորտները կարծեք այդ մարդու ձեռքին է, եւ եթե մարդը պարկեշտ չէ, կարող է մարդկանց հանգիստ տանել դեպի գործանում։ Այ հիմա զանգվածներ են հավաքում եւ սկսած բնականաբար 2007 թվականից կան օբյեկտիվ հիմքեր, թե ինչու են նրանք հավաքում։ Այսինքն, մարդիկ սոված են, անգործ են, մարդիկ ճնշված են պետական մեքենայի, պետական ատյանների տարբեր վերաբերմունքից, շատ վատ վերաբերմունքից եւ այլն։ Այսինքն, արդեն իսկ կա հիմքը, որպեսզի զանգվածները բողոքեն ընդվզեն։ Ես կարծում եմ, որ ինչ-որ չափով կա, ասել, որ այսպես հեղափոխական իրավիճակ կա հասունացած, այդպես չի, ես կարծում եմ, բայց որ հիմք կա, որպեսի մարդիկ դուրս գան փողոց եւ վերածվեն նորից զանգվածի, այդ հիմքերը կա։ Դուք արդեն նշեցիք այդ հիմքերը, այնց առաջին հերթին ասենք արտարության պակասը, օրեցոր, վատացող սոցիալական վիճակ, մարդկանց արդեն աչքի առաջ ավելի շատ մարդիկ ոնց որ լրացնում են աղքատների շարքը, այսինքն իրավիճակը բավականին վտանգավոր է, ես ասեմ պայթյունա վտանգ է, բայց բավականին վտանգավոր է, եւ այստեղ ուրեմն պետք է շատ զգուշ լինել, որպեսի այդպես կործանարար պրոցեսներ տեղի չունենան, որովհետեւ ներքին ցնցումներ Հայաստանի ես կարծում եմ այսօր պետք չեն, մենք ուղղակի չենք դիմանա։ Այ ըստ ես ինչ պիտի անեն անդիմության լիդերները, իշխանության լիդերները, պարզապես մարդիկ, ում խոսքը ինչ որ ձևով կարող է զանգվածներին հատ։ Նրանք պետք է ասեն հանգստացեք, ամեն ինչ լավ կլինի, ինչ որ տես ինչ որ բան է պետք է ասեն։ Չէ, ես չեմ կարծում, որ այդպես, դա խապեյություն է, դա ինքնախապեյություն է, համենայն դեպս նույն ընդդիմությունը, ես դեմ եմ, որպեսզի մարդկանց տանի դեպի հեղափոխություն։ Հեղափոխություն այսօր պետք չէ, հեղափոխություն մենք շատ լավ տեսնում ենք, թե ինձ զարկացումներ են ունենում, ընդհանրապես հեղափոխական զարկացումները, հեղափոխությունը ընդհանրապես շատ կոպիտ ու ագրեսիվ բան է, եւ նույնիսկ հեղափոխությունը իր զավակներին անգամ կուլ է տալիս, ցանկացած հեղափոխություն, այսպես եթե հիշենք նույնիսկ ֆրանսիական հեղափոխությունը իր թերմիդորն ունի, իր այդ զարկացումներն ունի, կամ ռուսական ցանկացած հեղափոխություն, այսինքն այսօր երբ մենք նայում ենք Հայաստանի վիճակին, մենք ուշիղ պետություն չենք, մեր ազգի, նույնիսկ էթնիկական գոյության շատ լուրջ խնդիրներ են դրված մեր առջև, հիմա գնալ դեպի հեղափոխություն, դա ուղղակի ես անընդունելի եմ համարում, եւ նույնիսկ ավելի լավ է մենք մի քիչ ավելի համբերատար լինենք, տեսնենք ինչ է լինում, քան թե գնանք դեպի հեղափոխություն, այս սա ես կարող եմ շատ հստակ ասել, բայց իհարկե ժողովրդին ասել, որ չէ, գնացեք տուն, սպասեք եւ այլն, հասարակական ակտիվություն անպայման պետք է, քաղաքացիական ակտիվություն անպայման պետք է, այսինքն պետք է իշխանություն ների փիշից ժամանակ առ ժամանակ քաշել, ասել, որ նայեք, տեսեք, հարցեր կան, այդ հարցերը լուծել է պետք, արտադրությունը շատ է կարողում մեզանում, եւ ուրեմն ոչ դեպի հեղափոխություն, պարկեշ ձևերով, գիտեք, եթե նպատակները լավն են, կոնստրուկտիվ են նպատակները, նույնիսկ զանգվածային պրոցեսները որևէ վտանգ չեն սպառնում։ Իսկ ընդհանրեն քննարկելով այսպիսի բան, իշ ընդդիմությունը չի ուզում, ներկայիս հարթակային անդիմությունը չի ուզում հեղափոխություն, բայց անկառավարելի տարերային պրոցեսներով այդ սոցիալական խնդիրները բերեն անկարգությունների, գուցե նաև քաոսի, մենք գիտենք, ասենք ուրիշ երկրներում այդպիսի բան տեղի ունեցել, Հայաստանում այդպիսի բան հնարավոր է։ Ընդհանրապես այդպիսի ոտանք կա, մնավանդ երբ արդեն մարդիկ այնպիսի վիճակում են, որ լցվել են փողոց, նույնիսկ կարող է պատահի, մենք սովոր ենք, որ անպայման լիդերներ կան, չէ, այնտեղ անպայման հարթակում ճառեր կարտացողներ կան, մենք սովոր ենք դրա, բոլոր դեպքերում, գիտեք, ծայրահեղ իրավիճակներում լիդերները ծնվում են նույնիսկ ամբողջից, եթե նույնիսկ չկա լիդեր, ուրեմն այդտեղ առաջանում են, ծնվում են այդ լիդերները, ես կարծում եմ, որ Հայաստանում այդպիսի իրավիճակ չկա, չկա այդ իրավիճակը, լավագույն դեպքում մերոնք կսպասեն լիդերների, որ ինչ-որ մեկի հետևից գնան։ Եթե մի հարցեր ուզեի տալ նեյրոլինգվիստիկ ծրագրավորման մասին, հոգեբանները, ում հետ որ ես խոսել եմ, ասում են այդպիսի բան մեր գիտության մեջ չկա, բայց որտեղից դա առաջացավ վերջո։ Դուք շատ լավ արեցիք, որ այդ հարցը տվեցիք, որովհետև դա նույնպես ինձ է վերագրվում, որը ես նույնպես որևէ մեկը չի կարող ապացուցել, որ ես ասել եմ, որ ահա այդ Չարաբաստիկ 2008-ի այդ ուրեմն իրադարձությունների ժամանակ նեյրոլինգվիստիկ մեթոդի ազդեցությունը, ես այդպիսի բան չեմ ասել, գիտեք ինչ, կա այդպիսի բան,
Ca. Da, առաջին հերթին հոգեթերապևտիկ մեթոդ է, բազմաթիվ մեթոդներից մեկը։ Այդ մեթոդը ունի հնարավորություն մարդկանց ենթագիտակցության վրա ազդեցություններ գործելու, բայց ես չեմ գտնում, որ մեզանում, ասենք 2008-ին կամ չգիտեմ դրանից առաջ, ցանկացած միտինգի ժամանակ շատ կոնկրետ ինչ-որ տարրեր հնարավոր է, որ կիրառված լինեն, ինչ-որ տարրեր, բայց ընդհանուր առմամբ այդպես նպատակաուղված չէ, չեմ կարծում, բայց օրինակ ես նկատում եմ, որ դա կարող է նաև սպոնտան լինել, գիտեք, լիդերը, եթե խարիզմատիկ է, եթե կարողանում է իր ետևի ծանգվածներ տանել, նա նույնիսկ անկախ իրենից շատ գրագետ ձևով օգտագործում է հոգեբանական ազդեցության մեթոդները։ Եկեք այդ նեյրոլինգվիստիկա մի կողմ թողնենք։ Կա հոգեբանական ազդեցության հենց նույն ծանգվածների վրա ազդելու մշակված ձևեր և եղանակներ կան, որոնք բոլորովին էլ կարող են նեյրոլինգվիստիկի հետ գործ չունենան։ Բնական իմ դիտարկումներով այդ մեթոդները շատ լավ կիրառվում էին ես հենց նույն 2008-ին, ես չգիտեմ ինչքանով էր դա կազմակերպված, ինչքանով էր դա նախապես մշակված, բայց երբ նայում էր այն, ինչ տեղի էր ունենում, այդ ուրեմն ներշնչման եղանակները շատ լավ կիրառվում էին և իրենց ազդեցությունը գործեցին։ Դարձյալ պիտի հարցեմ, եթե չլինեին այդ ներշնչման եղանակները, եթե Լևոնը, դուք ասում եք այսպես կախարդում էր ինչ-որ, այդ բանը չկա, ենթադրենք նախկին նախագահ, առաջին նախագահն էլ չկա, մարդիկ չունեն ներքին ըմբոստության, ներքին դժգոհության ռեսուրս։ Իհարկե ունեն, եւ այսօր մենք ինձ այդ մասին ասեցի, որ այդ ռեսուրսը քանի գնում մեծանում է, եւ Աստված մի առասցե, որ ինչ-որ քրիտիկական սահմանի հասնի, որ նորից ներքին շատ ուժեղ ցնցումներ լինեն եւ նորից պառակտվենք մենք, հա, իշխանականի, չգիտեմ, ոչ իշխանականի, որը ուղղակի, ինչ ասեմ, բարեր չեմ գտնում, ցանկալի զարգացումներ չեն, բայց ներքին ռեսուրսը իհարկե կա։ Այսինքն նույնիսկ եթե թողնենք Լևոնին մի կողմ, խարիզմատիկ լիդերը կարող է կանգնել ուրեմն հաշտակի վրա և նույն մարդկանց տանել։ Գիտեք, զանգվածային պրոցեսները այնպիսի բաներ են, որ այն մարդը, ով քիչ առաջ կուրք էր, որոշ ժամանակ հետո նա կարող է դառնալ ամենավերջին մարդը և կարող է հետո նորից կուրք դառնալ։ Եվ ուրեմն մտածողության, այս որ ասում ինտելեկտը իջնում է, չէ, մտածողության պրոցեսները պրիմիտիվ կարող է դառնալ, մարդու կոգնիտիվ բարդությունը, այսպես ասած, հա, իմացական բարդությունը կարող է խաթարվել, պատճառները, հետևանքները, ինչ ասենք մարդկային կերպարների վերլուծությունները և այլն, սրանք կարող են խաթարվել, բայց եթե զանգվածները հուզված են, ունեն բողոք, ընդվորում շատ լուրջ և հիմնավորված բողոք, եթե ունեն մարդիկ և դուրս են գալիս, այս արդեն լիդերի պատասխանատվությունը շատ մեծ է և սա չլինի մեկ ուրիշը, կարող է դառնալ խարիզմատիկ և Աստված գիտի թե ինձ զարգացում է գրել։ Տիգրան Կարապետը չէ խարիզմատիկ լիդերը, թե չէ։ Գիտեք ինչ չէ, խարիզմատիկ լիդեր չէ, բայց գիտեք ինչ մարդկանց ինչ-որ մի շերտի համար, նա շատ կարևոր դեմք է։ Ուրեմն իր հեռուստատեսությամբ ինչ էր անում, որ այնուամենայնիվ ահագին մարդիկ գնացին նրա ետևից և շարունակում են մինչև այսօր էլ գնալ, նա լսելի էր դարձնում սովորական, շատ սովորական մարդու ձայնը։ Դեք ես կարծում եմ, որ ին մարդու համար, ով իր շատ այսպես խամրած առօրյայով ապրում է, իր բազմաթիվ հոգսերի այդ բեռնտակ կքած, մեկ էլ հանկարծ լսվում է իր կարծիքը, եթերում հնչում է իր ձայնը, իրեն լսում են, իրեն պատասխանում են, ինքը երկխոսության մեջ է մտնում, միանգամից այն մարդը, ով թույլ է տվել իրեն, հա, այդ երկխոսության մեջ մտնել, դրա համար դառնում է ամենաարտարը արտար, ամենասիրելի, ամենալավ մարդը։ Իսկ մենք գիտենք, որ տարիներ շարունակ Տիգրան Կարապետիչը այդ գործը անում էր և փաստորեն ինչ-որ մարդիկ երևի ամենը մոռացվածները, իրենց կարևոր զգացին Տիգրան Կարապետիչի շնորհիվ։ Վերջին հարցը, ես ուզում էի հարցնել, այ մեր և թունիսցիների, եգիպտացիների կամ չգիտեմ այլ արաբական երկրների ներկայացուցիչները և ոչ միայն արաբական, միջև կան ազգային և դավանաբանական մեծ տարբերություններ, դրանք այս դեպքերի զանգվածային բողոքների համար դրանք նշանակություն ունեն, թե չունեն։ Նշանակություն ունեն,
որովհետև ցանկացած երևույթ, դա լինի զանգվածային երևույթ, դա լինի անձի հետ կապված երևույթ, մշակութային պատկանելությունը եւ մշակութային ինքնությունը դրանից թելադրվող վարքի ձևերը, նույնիսկ աշխարհակալումը շատ կարևոր նշանակություն ունեն։ Բայց այն հարցը, որ դուք հիմա տալիս եք, շատ բարդ է։ Օրինակ, ես պատրաստ չեմ այդ հարցին ըստ էության պատասխանել։ Ինչու՞, որովհետև որպեսզի մենք իմանանք, թե զանգվածային երևույթների մեջ հատկապես մշակութաբանական տարբերությունները, դավանաբանությունն էլ մտցնենք նույն մշակույթի մեջ, հատկապես ինչ ազդեցություն են թողնում, դա պետք է հատուկ հետազոտություններ կատարել, հակրոսկուլտուրալ հետազոտություններ պետք է կատարել։ Այնուամենայնիվ, մենք շատ լավ գիտենք, որ արևելք, արևելյան մշակույթները, սրանք համարվում են կոլեկտիվիստական մշակույթներ։ Այսինքն, լիդերի դերը շատ կարևոր է, հա, այսպես աստվածացնում են, հայրական կերպար է դառնում լիդերը, բայց մենք տեսնում ենք, թե ինչպես այդ աստվածացած, այդ հայրական, այդ խարիզմատիկ կերպարները այսօր իրար ետևից այսպես անկում են ապրում։ Ես այդ հարցին ուղղակի ես լուրջ չէի լինի, եթե որևէ պատասխան տայի։ Ուղղակի ես ընդհանրապես կարող եմ ասել, որ մշակույթը ամեն տեղ է ներծծված մեր կյանքի բոլոր ոլորտներում։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ հոգեբան Կարինե Ալչանջյանը, Ալչանջյանը, վաղը մենք բնականաբար նորից կհանդիպենք, տեսյուն։